Լավ ուսուցիչ գտնելը դժվար է։ Լավ աշակերտ գտնելը ավելի դժվար է։ Եվ այստեղ Լեոնարդո դա Վինչին ունի նաև մի հետաքրքիր լավ ասույթ, ասվում է. վատն է այն աշակերտը, ով իր ուսուցչին չի կարողանում գերազանցել։ Եվ ես իր հետ ամբողջությամբ համաձայն եմ։ Այո, իրականում դա այդպես է։ Ես փնտրում եմ այնպիսի աշակերտներ, ովքեր կկարողանան գերազանցել ինձ։ Եվ միշտ հիշեք, ով աշխատում է իր վրա, ով ունի նպատակ, ով գնում է դեպի այդ նպատակը, հաշվի չառնելով այն բոլոր փորձությունները, դժվարությունները, խնդիրները, որոնք կարող են առաջանալ իր ճանապարհին, նա հաջողելու է։ Չհապաղել, չնեղվել, չտրտնջալ և շարժվել առաջ, շարժվել միշտ առաջ։ Եթե դու չես զարգանում և էվոլյուցիայի չի ենթարկվում քո գիտակցությունը և քո կյանքը, ապա դեգրադացիա է տեղի ունենալու, դու ետ ես գնալու։ Այդ պատճառով երբեք ուշ չի սկսել, սկսում ենք հենց այսօր։ Լավ եղեք, ձեզ լավ նայեք, կհանդիպենք։